갈충 일화강 고마 토범 오늘 스모야 제제 바른 바로 칸제 예수님의 우리 시대 상금이 월 나의 킹차 거다르 하야스탄의 하늘 앞에 뒤쳐놓은 아스타네린 타스쿰 산타리아 아르텐 나후르티 시카누세네 브르나자흐텔엔 조르티 시카누충네 예바티 산타네린 타스쿰 샷 하르세네 예게 사무드라칸 다타르 헤트 카파츠 오롱 կատարեն դակել են իշխանության նախորդ իշխանության կայացրած որոշումը եւ պարոն Մարուկյան դուք իմ մոտ այցելել եք կանանավայրում շնորհակալ եմ եւ դուք հասկացել եք ես ինչ համար եմ դատվել ես չեմ հասկացել ու մի ցամադրական դատան էլ ոչ մի բան չարեց հասկանում եք ես ուզում եմ մի ընդհանուր բարձ լինի թե ինչ է կատարվել այս տարին թե ինչ արել ցամադրական դատարանը Եվ որ քիչ առաջ հարց եք տալիս չեք կարում մեծամասնություն եք ինչի՞ մեջ ժողովրդին խառնում սրան որովհետև ժողովուրդը պետք է որոշելի նախորդ իշխանությունները ուզում են տանել փակուղի ուզում են տանել քաղաքացական պատերազմի որի գնահատականը էլի պետք է ժողովուրդը տա որտեղ ժողովուրդն է մեզ մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ դուք էլ բոլորս էլ ես ոչ մեկի չեմ ուզում վիրավորեմ մենք ժողովրդի ձայնով ենք ստեղ Եվ այսօր այս իրավիճակից ելնելով պետք է լի ժողովուրդը որոշի։ Բոլորս էլ հասկանում ենք, երկրում իշխանափոխություն է եղել։ Ու այդ իշխանափոխությունը արելա ոչ թե Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, այլ ամբողջ համայն հայությունը։ Եվ կներեք, որ ես վերջի սայթային կրակոցները ոդկը մաքրենք, ուզում եմ անդրադառնալ նաև դրան, որ ասեմ առած կներեք։ Ոդկը մաքրենք, Նիկոլիկ։ Ես էլ կարամ ասեմ Սերժիկ, Ռոբիկ, հասկանում եք, ես ինձ թույլ չեմ տվես քան ժամանակ, այդքան էլ զարպարտանք, ես իմ դաժանությունը կրել լավ գիտեք, ես ինձ թույլ չեմ, որովհետև արգում եմ այդ ինստիտուտը, հասկանում եք, եւ ես այսօր հպարտն եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, այլ ամբողջ հայ ազգը ընտրելա վարչապետ, եթե ձեզ ինքս նստածներ կվկայեն, շատ մարդիկ կան, որ միշտ քննարկում են, ինձանի շատ եք, Փաշյանի հետ վիճես, դա դու էլ լավ գիտես սխալվում եք, բայց մենք մի հարցի շուրջ չենք վիճում, որ երկրում հեռացել է այն իշխանությունը, որը բռնազավթել է ժողովրդի իշխանությունը։ Հասկանում եք, այդ հարցի շուրջ մենք իրավունք չունենք վիճվելու, ստեղ ոչ մեկս իրավունք չունենք վիճվելու, որ այս ժողովուրդը պրծավ, դու գիտեք ես Դալիճից արյան հոտ է գալիս, իշխանել բերեն Զարդարեն, չգիտեմ Ովալաձևան են, չգիտեմ Տափակ, Երկար, Քառակուսան են, ես Դալիճից արյան հոտ է գալիս։ Ես այստեղ տեսեմ հաջորդ օրը բեմի վրա կարեն Սիրուփիչի գլխից վեր կոնտրոլի խփելին այդ արուն ես թասի պես արուն ուղեղը լարտած ես ինձ երթում եմ կինը սրանք սրանց վերջը պետք գա որտեւ այն ոչ որ միշտ ասում եմ հայի ձեռքով թուրքից դաժան իրանք կարողացան այդ ամենը չանել եւ եթե սամանդրական դատարանը ճիշտ պահեր իրան Եթե դրանից հետո հոկտեմբեր 27-ից հետո մարտից հետ մարտյան դեպքերից հետո հասկանում եք համադրական կամ որ ինքնիշ մետի հարցը դրվավ Ռոբերտ Քոչարյանի համադրական դատարանը մի տարի ժամկետ տվեց հետո էլի ջրին գնաց այս սա տեսել ենք ժողովուրդ ջան բայց այսօր եկեք չգիտենք չգիտեմ ինչ ես փակուղի եք մտե նախորդ իշխանության ձեռքով որոնք էլ իրա ձեռագին ուզում են բրցել եք ժողովուրդ գնացիք իսեր աստու հերացիք Գնացեք, ես երկրի վրա ձեր օրունը պիտի չթափի։ Ձեր քաղաքարուն ես երկրի վրա պիտի չթափի։ Գնացեք։ Հասկանում եք, հեռացեք։ Էլ դուք իշխանության չեք աշխարհ շուրգը։ Այս մարդիկ դիշ չեն, հիմար չեն։ Վերջերս ես չարչարված, ես տաճաճորսին թողեք դուրս երկիրը կառուցի։ Էն իշքան դենեք ես տաներ ընթացքում, թողեք մեր ժողովուրդն արարող ժողովուրդ է։ Կարանի։ Հասկանում եք։ Եվ ոդ մաքրել Ստավարեն ոդկա, այն բանկը ծիծկի խաղեր կան, երեխաներ կան, որ մեկը նստած զանգնոց մոտ ողբերի դիշ ծիվ խոսածին մեռնեմ քեզ, արես ինչ արիդ, կուտորա ծարիդ։ Ես երբեք թույլ չեմ տվել մեկի կպնեմ, որտեղ ես ինձ եմ, ես իմ ասում, եթե մեկի կպնեմ։ Բայց ես սուր հպարտեմ, որ առաջի անգամ 20 տարի հետո Հայաստանի Հանրապետություն եւ ամբողջ համայն հայությունը ընտրելա վարչապետ Իդեմես Նիկոլ Փաշինյանի, Եվ հավատում եմ, դու այդ ժողովրդի վրա ես ոդ մաքրում։
Այս ժողովրդը Նիկոլ Մատել Քայլանի ոչ թե քո վրա ոտեր կմաքրի, այլ կտրորի կանցնի, ուշքի եկեք, տղեր, հեռացեք, հեռացեք խաղաղությամբ։ Եվ այսօր, չգիտեմ, օրենքի սահմաններում անօրինական բան կատարվել մեր երկրում երկար տարիներ, որ այն նախորդ ելույթում ես ասել եմ, պետք է սահմանադրական դատարանը լինի մեր երկրի իրոք այն վերջին մոմը եկեղեցու։ Եվ դա այդ հավատը սպանելն է այս տարիների ընթացքում։ Այստեղ խնդիրը չէ, որ տեսանկյունից մի տառնասխալ ստորակետը ստեղ դրված չի, բութը ընդեղ պետք լիներ, հասկանալ կամ իրական, չգիտեմ, ինչ որ խախտում էր, իրական խախտում էր երկար տարիներ, 20 տարի, որ այդ իշխանությունը նորից ուզում է վերակենդանանա, այսենց խառնակելով, Հրայր Թովմասյանից երկու բառ ասեմ, դերեք էլի, թողեք ավարտեմ։ Հրայր Թովմասյանին ես ճանաչում եմ 2000 թվականից գրեթե, նորմալ պարկեշտ, իրավ բան ա եղել։ Իմ ընտրությունների ժամանակ Հրայր Թովմասյանից շատ հոգնե, դեմ ա եղել ես իշխանություններին, բայց ես իշխանությունները միշտ ցանց են գցել, խելոքներին տարել են, ինչքան իրանց հաջողվել ա, և ընկել է ցանցի մեջ, այն մի հատ անեկդոտ կհայտնեմ, որ ասում արա արի շուտ արա, ասում թողեն չեմ գա, եթե թողեն, Հրայր Թովմասյան շատ պարկեշտ մարդ ա, թողի գիտա, այսքան բան հասկանում ա, չեն թողում էթա, որտեղ ընկել է ծուղակը, հասկանում եք ժողովուրդ ջան, ես ամենի խնդիրը, ես չգիտեմ, իրավաբանորեն ես իրավաբան չեմ, որն ա ճիշտ, որն ա սխալ, բայց սխալը ոչ թե գալիս ա մեզնից, այս ներկայիս մեր իշխանությունից, այլ եկել ա նախորդից և իշխանափոխություն ա եղել ես երկրում, և մենք պետք է այս իշխանափոխությունն էլ անենք, ես միշտ ասել եմ, եղել ա մի բանդա, որի նստուտները լրիվ արել իրա ձեռով, և ինչ ուզեց հերա տվել ա դրանք դակել են, այն նուպագածի մեջ, որ բաները մտցնում ա գելի բերա խփում են, էտենցել ա մտցել են բերա դակել տվել են, հասկանում եք, ընդանք հասկանում են ինչ են կատարել։ Եվ այսօր մենք խոսում ենք արդարությունից նախորդ սահմանադրական դատարանի հետ, որ պիտի հեռանա, օրենքի սահմաններում պիտի հեռանա, իշխանափոխությունն ա եղել ժողովուրդ ջան, ես էլ պիտի փոխվի, ու մենք դնում ենք ժողովրդի դատին, այդտեղ ինչ կա չգիտեմ ինչի, դնում ենք ժողովրդի դատին, որ ժողովրդը թող որոշի, այն ինչ որ արել ա այս ժողովրդի գլուխ այս նախորդ իշխանությունները, նախորդ սահմանադրական դատարանը թող ժողովրդը որոշի, թողը կմնա, մենք սխալ կլենք, մենք կթողենք կգնանք, եթե ժողովրդը որոշի։ Եվ խնդրեի իմ հարգարժան լսարանի ընկերներ, բնական ա, ամեն մեկս մի տեսանկյունից պիտի խոսանք, քննադատենք, ասենք, ֆերյալ ձոնա չենք մտել, բայց որ այս դահլիճում գնդակարվել է ուրիշ դիր, և գնդակարվել այս դահլիճում, հասկանում եք իրանց իշխանության օրոք, ես որպես երկրապահի նախագահ պահանջատեր եմ լինելու ամբողջ երկրապահի 27-ի գործի բացահայտման, եթե գնա քննություն, հասկանում եք այս դահլիճում գնդակարվել է և ազգային ժողովի նախագահ, և կառավարության նախագահ, և փող նախագահ, և պատգամավորներ, և այսօր այդ համատեղ եկել են այդ մարդիկ այս սահմանադրական դատարանից, սարքած սահմանադրական դատարանով, և այսօր մենք մտածում ենք, թե ոնց անենք, պարոնակ սպաներ և ինքնասպաներ, ժողովրդը պետք է որոշի, և թողեք ժողովրդի դատին, շնորհակալություն։